Վարելու էիս այսօր հոկտեմբերի 14-ն է, երեք շաբթի, 1794 թվականի այսօր հիմնադրվել է առաջին հայկական թերթը, ազդարարը, հարություն Քահանա Շմավոնյանի խմբագրությամբ։ Այն լույս է տեսել մինչև 1796 թվականի մարտը, այդ ընթացքում հրատարակել է 18 համար 965 էջ ընդհանուր ծավալով։ Ազդարարը վերսկսել է թողարկումը 2007 թվականին Կալկաթայում Ամերիկայի աստղագետ Նորա Անդրեասյանի մեկենասությամբ։ Վերահրատարակվող ազդարարի խմբագիրն է Մարտիկ Սարգսյանը։ Այսօր ժամը 14-ին Հայաստանի ֆրանսիական համալսարանում տեղի կունենա միջոցառում նվիրված մեծ ռուս բանաստեղծ Միխայել Լերմոնտովի 200-ամյակին։ Մեծ Լերմոնտովի դերը հարևան ժողովրդների, այդ թվում հայ գրականության վրա։ Նրա երկերի հայերեն թարգմանությունը սկսվել է 1840-ական թվականներից։ Լերմոնտովի ստեղծագործությունները թարգմաններ են Միքայել Նալբանդյանը, Ռաֆայել Պատկանյանը, Ծատուրանը, Թումանյանը, Չարենցը և շատ ուրիշներ։ Հայ կերպարվեստում Լերմոնտովյան թեմաներով կտավներ են ստեղծել Այվազովսկին, Սուրենյանցը, Բաշնջեղյանը, Սարյանը, երաժշտության մեջ Սպենդիարյանը, Խաչատրյանը։ Այլընտրանք հետազոտական կենտրոնը հրավիրում է մասնակցելու Թաթուլ Մանասերյանի տնտեսական անվտանգություն, ռազմավարության ուրվագծեր, նոր լույս ընծայված մենագրության շնորհանդեսին, որը տեղի կունենա Երևանի Մաշտության անվան մատենադարանի նոր մասնաշենքի նիստերի դահլիճում։ Իսկ այսօր ժամը 20-ին հյուրընկալում ենք աշխարհի լավագույն հավաքականներից մեկին, Ֆրանսիայի հավաքականին։ ՖԱՖ-ը, ինչպես միշտ, ազգային հավաքականի խաղից առաջ կազմակերպում է երկրպագուների միասնական երթ դեպի մարզադաշտ։ Եթե ցանկանում եք միանալ, կարող եք հավաքվել ժամը 17-ին Ֆրանսիայի հրապարակին կից ֆիլհարմոնիայի առջև գտնվող Արամ Խաչատրյանի հուշարձանի մոտ։ Խաղի սկիզբը ժամը 20-ն է։ Հաջողություն մաղթենք մեր հավաքականին, իսկ այժմ ծանոթացեք եղանակի տեսությանը ամբողջ Հայաստանում։